պատմական, հունական եւ պատմական հայկական տարածքների վրա։ Հույն եւ հայ ժողովրդի արյան։ Ես հույն եւ հայ ժողովրդի զավակ եմ։ Եվ ինձ համար ցեղասպանության միջազգային ճանաչումը, ժողովրդականության դեմ պայքարը իմ քաղաքական հետագծի ամենակարևոր բաղադրիչ մասն է եղել։ Ես ինձ ոչ քաղաքական գործունեության ընթացքում չի եղել որևէ միջազգային հանդիպում, որևէ գործողում, որտեղ չբարձրացնենք այդ հարցը եւ հաջողության չհասնենք։ Հիմա տեսեք, արդեն հայտարարվել է, որ Հայաստանի ներկայացուցիչները պետք է հանդիպեն Անտալիայում թուրքերի հետ։ 2018-ին ես էլ, որպես հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, որպես ազգային ժողովի նախագահի տեղակալ, մեկնել եմ Անտալիա, մասնակցել եմ Եվրասիա մայրցամաքի խորհրդարանի ղեկավարների կոնֆերանսին եւ Թուրքիայի խորհրդարանի ղեկավար Իլդիրիմի եւ Ադրբեջանի խորհրդարանի ղեկավար Ասադովի ներկայությամբ հայտարարել եմ, որ Թուրքիան պետք է ճանաչի հայոց ցեղասպանությունը եւ Արցախի ինքնորոշման իրավունքի, այսինքն Արցախի անկախությանը, այլ ընդրանք չկա։ Հիմա կտեսնենք այդ որ նախկին ու ներկային անում, հիմա կտեսնենք որ սրան գնան այս դըմփ-դըմփի ջատագովները, կգնան ինչ են խոսելու։ Այն ժամանակ թող մեր հասարակությունը համեմատի, ինչ վերաբերում է ֆուտբոլային դիվանագիտության եւ այսօրվա նվաստացուցիչ իրականության միջև զուգահեռներին, դա ոչ միայն տգիտություն է, դա անբարոյականություն է, ես փորձեմ բացատրել։ Բայց մինչև այդ պետք է հասկանանք, ինչ պետություն է Թուրքիան։ Թուրքիան սպառնալիք է։ Մեր եւ այս իշխանություն կոչվածի հայեցակարգային տարբերություններից մեկը եւ գլխավոր տարբերություններից մեկը կայանում է մի բանում։ Մենք Թուրքիան եւ Ադրբեջանը համարում ենք սպառնալիք, այդ մարդիկ Թուրքիան եւ Ադրբեջանը համարում են լավ հարևան, պոտենցիալ լավ հարևան հաշտեցման գնացող, խաղաղասիրության դարաշրջան է ստեղծում։ Սա է, եւ նաեւ ձեր նշած հարցումները ցույց են տալիս, որ նաեւ հայ հասարակությունն է գտնում, որ Թուրքիան սպառնալիք է։ Հետևաբար ստեղ շատ կարևոր բան պետք է ֆիքսենք։ Հայկական հասարակության, ես այսօր եւ այսօրվա կապիտուլյանտ իշխանությունների հայեցակարգերը դրամատիկորեն տարբեր են։ Եվ այստեղ խնդիր կա եւ քաղաքական ուժերի, եւ ինտելիգենցիայի, եւ հասարակական սեկտորի, եւ մեր ուժային կառույցների, եւ մեր սպաների, եւ հայ մարդկանց համախմբել։ Այստեղ մենք պետք է ֆիքսենք Նիկոլի քայոզած հաշտեցումը եւ հայ ժողովրդի գիտակցությունը տարբեր է։ Հայը համարում է Թուրքիի սպառնալիք, Նիկոլի կառավարությունը համարում է հաշտեցման գնացող պոտենցիալ գործընկեր։ Սա որպեսի սա պարզն է, սա նոր երևույթ չի։ Դեռևս 20-րդ դարասկզբին 19-ի վերջին Սուլթան Աբդուլհամիդը իր մոտ է հրավիրում Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքին եւ հայտարարում է. Հիմա ի՞նչ հայերի ինքնուրույնություն։ Աշիգյանին ասում է, ի՞նչ հայերի ինքնուրույնություն։ Ասում է, ես կնեզով եմ, ես կանից եմ բոլոր այն թուրք ղեկավարներին, որոնք կհանդգնեն հայերի ինքնուրույնություն տալ։ 18 թվականին Բաթումի խաղաղության կոնֆերանսում թուրքական պատվիրակության ղեկավար Վահիդ Փաշան, հայկական պատվիրակության ղեկավար Ալեքսանդր Խատիսյանին ուղիղ աչքերին նայելով ասել է. «Սա կենսական խնդիր է. Դուք մեր ճանապարհին եք կանգնած դեպի Արևելք, դեպի մեր եղբայրներ, դեպի Ադրբեջան եւ դեպի մեզ Թուրքիա. Երբ որ դուք ուզում եք վարը, դուք կանգնած եք մեր ճանապարհին դեպի պարտական Ադրբեջան, երբ որ դուք ուզում եք Ջավախը, դուք կանգնած եք մեր ճանապարհին դեպի Գազան, երբ որ դուք ուզում եք Ղարաբաղը, Զանգեզուրը եւ Նախիջևանը, դուք կանգնած եք մեր ճանապարհին դեպի Բաքու, եւ դուք պետք է հեռացնեք մեր ճանապարհից»։ Շատ պարզ ասվում է, 100 տարվաբեջ որևէ բան չի փոխվել։ Եվ այս իշխանությունը կանգնում ասում է հաշտեցում, ես ուզում եմ քաղաքական գնահատական տալ։ Այսօր խոսել բայրագթարներով հայ տղաներին սպանած թուրքերի հետ հաշտեցման գնալը դա սրբապաշտություն է եւ անարգանք է երրաբլուի հանդեպ։ Ես պաշտոնակեց այդ տարում է բոլոր նրանք, ուզում են նախկին դնել, ուզում են ներկայալ, ուզում են ապագալ, ինչի է տակերում։ Ովքեր այսօր հայտարարում են, որ Թուրքիայի հետ պետք է գնալ հաշտեցման ու այս պայմաններում նրանք պղծում են երրաբլուրը։ Հիմա գանք ֆուտբոլային դիվանագիտության եւ այսօրվա իրավիճակին։
Նախորդ բանախոսը իմ լավ բարեկամը շատ հստակ, ճիշտ, ոչ միայն գիտական, այլ նաև քաղաքական և իրավատեսական գնահատականն է։